Բարի կեսօր, դուք դիտում եք Մաոնբեն Հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ ՆԱՏՕ-Վրաստան համագործակցություն և Դաշինքին Վրաստանի ենթամակցության հեռանկար։ Այս հարցերի շուրջ Վրաստանի առաջին ալիքի եթերում խոսել է Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը։ Խավիեր Կոլոմինյան անցյալ շաբաթ գտնվում էր Վրաստանում։ Նա անդրադարձել է մի շարք կարևոր հարցերի, այդ թվում կիբեր և ծովային անվտանգության ոլորտում ՆԱՏՕ-Վրաստանի երկկողմ համագործակցությանը։ Խավիեր Կոլոմինյան գնահատել է նաև Վրաստանին Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելու փաստը և ասել, որ սա հիանալի նորություն է ինչպես Վրաստանի, այնպես էլ միջազգային հանրության համար։ Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալուց հետո Վրաստանը թևակոխում է նոր փուլ։ Բանակցությունները սկսելու համար վրացական կողմը պետք է լրացուցիչ կատարի Եվրահանձնաժողովի 9 հանձնարարականները։ Կառավարող թիմից նշում են, որ կառավարությունն արդեն մշակել է գործողությունների պլանը և այժմ սպասում է Եվրահանձնաժողովի արձագանքին։ Վրացական երազանքից ասում են, որ աշխատանքային գործընթացում պետք է ներգրավեն քաղաքական բոլոր կողմերը, իսկ ընդդիմությունը նշում է, որ չգիտեն, թե ինչ է գրված գործողությունների պլանում, ինչից հետո կոնկրետ որոշում կկայացնեն բովանդակությունը ծանոթանալուց հետո։ Վրաստանի կաթողիկոս պատրիարքի գահակալությունից անցել է 46 տարի։ Նորին սրբություն Իլիա II-ի գահակալությունը տեղի է ունեցել 1977 թվականի դեկտեմբերի 25-ին Սվետի Ցխովելիի տաճարում։ Պատրիարքի գահակալության ժամանակ Վրաստանում կար 15 թեմ և ավելի քան 30 գործող եկեղեցի։ Այսօր երկրում գործում է 46 թեմ, մոտ 2000 գործող եկեղեցի բանկ կա և մոտ 3000 հոգևորական։ Առավոտյան Սիոնի տաճարում մատուցվել է Իլիա II-ի գահակալությանը նվիրված հանդիսավոր պատարակ։ Այսօր կաթոլիկ աշխարհը նշում է Սուրբ Ծնունդը։ Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում Սուրբ Պատարակը մատուցել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Նա քարոզի ժամանակ կենտրոնացել է Սուրբ Երկրում տիրող իրավիճակի, որտեղ շարունակվում է Իսրայել-Համաս հակամարտությունը։ Հռոմի Պապը խոսել է խաղաղության հաստատման անհրաժեշտության մասին և ասել, որ պատերազմի պատճառով Քրիստոսը հերթական անգամ մերժվել է, իսկ խաղաղության պատգամը մերժվել է պատերազմի ապարտիոն տրամաբանությամբ։ Այսօր ավանդաբար Հռոմի Ֆրանցիսկոս Պապը Սուրբ Պետրոսի տաճարի պատշգամբից քարոզով դիմել է հավատացյալներին ու տարբեր լեզուներով շնորհավորել Սուրբ Ծննդի Անտոնը։ Փրկչի Սուրբ Ծնունդը նշում է նաև Վրաստանում բնակվող կաթոլիկները։ Ուշգիշեր եպիսկոպոս Ջուզեպե Պացոտոյի գլխավորությամբ աստվածամոր տաճարում մատուցվել է Սուրբ Ծննդյան պատարակ։ Պատարակի ընթացքում բոլոր կաթոլիկ եկեղեցիներում բերվում է Էմանուելը, այսինքն երեխայի խաղաղության զավակի արձանը, որն անձնավորում է Փրկչի Ծնունդը։ Ուկրաինայի նախագահ Սուրբ Ծննդյան ուղեր ձեռնարկել Վոլոդիմիր Զելենսկու խոսքով սա պատերազմի ժամանակ Ուկրաինայի համար երկրորդ տարբերվող Սուրբ Ծնունդն է։ Եվ Սուրբ Ծննդյան ժամանակ ընտանեկան ընթրիքն այն չէ, ինչ նախկինում էր, քանի որ ոչ բոլորն են իրենց ընտանիքի հետ կամ տուն չունեն։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ իրենք աղոթում են պատերազմի ավարտին և հաղթանակի համար, և որ խավարն ու չարը վերջապես պետք է ավարտվեն։ Հազարավոր մարդիկ դուրս են եկել Բելգրադի փողոցներ բողոքարկելու անցյալ շաբաթ տեղի ունեցած ընտրությունները։ Հանրահավաքի մասնակիցները փորձել են ներխուժել Բելգրադի քաղաքապետարան, որտեղ տեղակայված է ընտրական հանձնաժողովն ու վնասել են շենքի ենթակառուցվածքը։ Ռոյթերսի փոխանցմամբ ոստիկանությունը ամբոխի դեմ օգտագործել է պղպեղի սփրեյ։ Հիշեցնենք, որ Սերբիայում կայացած ընտրությունների արդյունքում հաղթել է նախագահ Ալեքսանդր Վուչիչի Սերբիայի առաջադիմական կուսակցությունը ստանալով ընտրողների 46.72%-ի աջակցությունը։ Երկրորդ տեղում է ձախ կենտրոնամետ ընդդիմադիր Սերբիան ընդդեմ բռնության դաշինքը 23.56%, իսկ երրորդ տեղում Սերբիայի սոցիալիստական կուսակցությունն է 6.56%-ով ցայնով։ Ընտրությունների արդյունքներին արձագանքել է ԵՀԿ դիտորդական առաքելության ղեկավարը, ով հայտարարել է, որ Սերբիայում կայացած արտահերթ խորհրդանական ընտրություններում իշխող կուսակցությունն անարդար առավելություն է ունեցել, իսկ ընդդիմությունը պահանջում է չեղյալ համարել ընտրության արդյունքները։ Վերադառնալով Վրաստան, անբերանպաստ եղանակի պատճառով կան անանցանելի ճանապարհներ։ Արածյան պատճառով Քութայիսի Տրիբոլի Ամբրոլաուրի միջպետական ավտոճանապարհի Նաքարելա լեռնացքում մարգելված է կցորթիչ և կիսակցորթիչ տրանսպորտային միջոցների տեղաշարժը, իսկ այլ տեսակի ավտոմեքենաների համար տեղաշարժը թույլատրելի է։ Ինչ վերաբերում է Մծխեթա Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհին, ապա Գուդաուրի Կոբիի հատվածում ձնահոսքի վտանգի աստիճանը բարձր է, ինչի պատճառով նշված հատվածում մարգելված է բոլոր տեսակի ավտոմեքենաների տեղաշարժը։
Ճարժը։ Օթրևութաբանական բարդ պայմանների պատճառով սահմանափակումներ են գործում նաև Կոդա Բարձխիսի Մանգլիսի Ցալկանի Նոցմինդի ավտոճանապարհին, ինչպես նաև Փարվանա Լեռնանցքում։ Կցորդիչներով տեղաշարժն արգելված նաև Գոմիս Աչխերը Ճիաթուրա Զեստափոնի ավտոճանապարհին։ Սաստիկ Ձյան և Ցածր Ջերմաստիճանի պատճառով Վազյանի Գոմբորի Թելավի ավտոճանապարհի առանձին հատվածներում արգելված է տեղաշարժը։ Ձյան ու ցրտահարության պատճառով արգելված է կցորդիչների, կիսակցորդիչների և ավելի քան 30 նստատեղ ունեցող ավտոբուսների տեղաշարժը Զուգդիդի Ջվարի Մեստիա Լազդելի ավտոճանապարհի հատվածում։ Ինչ վերաբերում է երկաթուղային երթևեկությանը, ապա սահմանափակում է եղել Թբիլիսի Զուգդիդի ուղությամբ։ Երկաթգծի տարածած պաշտոնական հաղորդագրության մեջ կարդում ենք. Արևմտյան Վրաստանում անբարենպաստ եղանակի պատճառով տարբեր վայրերում կանգ են առել մարդատար գնացները։ Վրացական երկաթուղին ամեն ինչ անում է, որպեսզի ուղևորափոխադրումները կատարվեն առանց ուշացումների, սակայն անբարենպաստ եղանակը խնդիրներ է ստեղծում։ Այս պահի դրությամբ անցուղու հատվածի երկաթը ենթակայաններն անջատված են, մասնավորապես էլեկտրաէներգիա չի մատակարարվում երկաթուղու հաղորդակցման ցանցին։ Վրաստանի երկաթուղիները աշխատում են, որպեսզի հնարավորինս արագ վերսկսվեն մարդատար գնացներն առանց ընդհատումների, էլեկտրամատակարարումը հասանելի դառնալու պես տեղաշարժը։ Եվ ավարտելով թողարկումը, մինչև դեկտեմբերի 26-ի օրվա երկրորդ կեսը Վրաստանում կդիտարկվի առած ձյունը, մառախուղ և բուք։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով լեռնային շրջաններում ձնահոսքի վտանգ կա, իսկ ծովում սպասվում է ուժգին 6 բալանոց փոթորիկ։ Գերատեսչության փոխանցումը ավտոճանապարհների առանձին հատվածներում առած ձյան մերկասառույցի վատ տեսանելիության, բքի և ձնահյուսի վտանգի պատճառով հնարավոր է սահմանափակվի երթևեկությունը։ Այժմ նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, իսկ դուք մամբեին կարող եք հետևել ժամը 18:00-ից։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին էլ խաղաղություն։